Ֆորտունա հեռուստաընկերության եթերը շարունակում է մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Նախ գլխավորի մասին։ Եղանակը մի շարք անհարմարություններ է ստեղծել Լոռու մարզում՝ ճանապարհներին արգելափակված մեքենաներ, տապալված ծառեր ու էլեկտրասյուներ, նաև հոսանքազրկում։ Եղանակային անակնկալները մեկ տեսաշարում ամփոփել է Վաչե Մատինյանը։ Ձմեռը դեռ չի եկել, բայց ստեղումները ձյան տեսքով շարունակվում են։ Հոկտեմբերի 31-ի երեկոյան Լոռու մարզում սկսվեց ստեղումները ցածրյան տեսքով, իսկ այս գիշերին արդեն հասցրեց արտակարգ դեպքերի պատճառ դառնալ։ Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի 911 օպերատոր Աստղիկ Գողմազյանը թվարկելով ստեղումների հետևանքով արտակարգ դեպքերը, նշեց, որ մարզկենտրոնում առատեղումների հետևանքով կես գիշերին քաղաքի որոշ թաղամասերը հոսանքազրկվել էին, պատճառը էլեկտրալարերի վնասումն է եղել։ Ներկայումս մարզկենտրոնի Խնձորու թաղամասի փողոցներից մեկում ընթանում են լուսավորության վերականգնման աշխատանքներ։ Արատյան պատճառով տարբեր թաղամասերում վնասվել էին Էլսյան լարերը։ Էլսանցի աշխատակիցները ըստ տրված ինֆորմացիայի կատարել են համապատասխան աշխատանքներ, հնարավորինս արագ վերացնելու վթարները։ Ճգնաժամային կառավարման կենտրոն ստացված հեռախոսազանգերը շարունակվել են արդեն վաղ առավոտյան, այս անգամ բնակիչներին հետաքրքրում էր ավտոճանապարհների մասին տեղեկատվությունը։ Վաղ առավոտից ճանապարհներին գրանցվել են տարբեր պատահարներ, բարեբախտաբար տուժածներ չեն եղել։ Ալավրդի քաղաքում գրանցվել է քարաթափման դեպք, որի արդյունքում ճանապարհը դարձել է միակողմանի երթևեկելի, իսկ Վանաձորում առաջյան հետևանքով վնասվել է ծառը և ընկել ընթացող մեքենայի վրա։ Քիչ չեն եղել նաև էլեկտրալարերի վնասումները։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել Թումանյանի տարածաշրջանի տարածաշրջանի ճանշինի աշխատակիցները, ինչպես նաև մեր օպերատիվ խումբը։ Մեր օպերատիվ խմբի աշխատակիցների կողմից սահմանվել է հերթապահություն, իսկ ճանշինի աշխատակիցների կողմից կատարվել են համապատասխան աշխատանքներ և երթևեկությունը վերականգնվել է։ Երթևեկության ընթացքում ծառը պոկվել և ընկել էր մեքենայի վրա, արդյունքում դիմապակին էր վնասվել և մեքենան ընդհանուր տուժել էր։ Բարեբախտաբար վարորդին կյանքին ոչինչ չէր սպառնում։ Առաջյան հետևանքով վաղ առավոտից դժվարանցանելի են եղել Սպիտակի և Դիլիջանի ոլորանները, ինչպես նաև Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհի որոշակի հատվածներ։ Առաջյան հետևանքով Սպիտակի ոլորաններում առաջացել է մերկած սառույց, ինչի հետևանքով մեքենաներից մեկը դուրս է եկել երթևեկելի հատվածից և հայտնվել հարակից դաշտում։ Մեր աշխատակիցների կողմից մեքենան դուրս է բերվել երթևեկելի գոտի, որը շարունակել է իր ընթացքը։ Ճգնաժամային կառավարման կենտրոնից տեղեկացրին նաև, որ օրվա ընթացքում ճանապարհաշինական ընկերությունները կատարել են աղով և ավազով մշակման աշխատանքներ։ Ինչ վերաբերում է Լարսիան ցակետին, ապա այն բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար համաշխտաների կիրառման դեպքում։ Ներկայումս ստեղումները Լոռու մարզում դադարել են, չնայած դրան արտակարգ իրավիճակների նախարարությունը հորդորում է գիշերային ժամերին երթևեկել միայն անհրաժեշտության դեպքում ձմեռային անվադողերով։ Այս պահի դրությամբ փակ ավտոճանապարհներ Լոռու մարզում չկան, սակայն կարևոր ենք այն փաստը, որ սպասվում են առատ տեղումներ, հնարավոր է, որ օրվա կոնկրետ ժամերի որոշ ժամանակատվածով ճանապարհները փակվեն։ Վարորդներին հորդորում ենք լինել առավել զգոն, ուշադիր, հնարավոր է տեղ-տեղ լինի մեր կասառույց, մառախուղ, այնպես որ երթևեկել միայն ձմեռային անվադողերով և հնարավորինս ցածր արագությամբ։ Եղանակ առաջիկա միապես չի փոխվի, տեղումները կշարունակվեն հիմնականում ձյան տեսքով, նոյեմբերի 2-ին ջերմաստիճանը կնվազի 5-7 աստիճանով, 3-ից 4-ը կբարձրանա 4-5 աստիճանով։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ընդունել է Վանաձորի պետական համալսարանի կառավարում բաժնի 4-րդ կուրսի ուսանողներին։ Հանդիպումն անցել է ջերմ և մտերմիկ մթնոլորտում։ Մանրամասնում է Անահիտ Կարապետյանը։ Արևիկի Ղազարյանն է Վանաձորի պետական համալսարանի կառավարում 4-րդ կուրսի ուսանողուհի։ Այն հարցին կցանկանար արդյոք աշխատել մարզի ամենագլխավոր կառույցում, այսպես պատասխանեց։ Կցանկանայի այնքանով, որ իմ ներդրում կունենայի համայնքի ղեկավարման գործում, սակայն իմ ցանկությունները ավելի շատ տուրիզմի ոլորտում սեփական բիզնեսի զարգացման են վերաբերվում և կցանկանայի ավելի շատ համագործակցող լինել, քան աշխատակից։
Լուրը Մարսպետյանի ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչությունում 15-օրյա ուսումնական պրակտիկա անցնող 29 ուսանողից մեկն է Արևիկը։ Վանաձորի պետական համալսարանի պատմաշխարհագրական ֆակուլտետի կառավարում բաժնի ուսանողները Մարսպետ Արթուր Նալբանդյանի հյուրերն են։ Մարսպետը նախ հետաքրքրվեց այն մասին, թե ինչպիսի տպավորություններով ու գիտելիքներով են ուսանողները հեռանում Մարսպետարանից։ Շատ ոգևորված եմ այս հանդիպումով, քանի որ այսօր ոչ բոլոր հաստատություններն են, որ մեծ հնարավորություն են տալիս անմիջական շփվել հենց աշխատանքի հետ, որը մենք հետագայում գուցեև ունենանք։ Մեր մարսպետարանի պրակտիկայի ընթացքում շատ դրական և հաճելի տպավորություններ ունեմ, քանի որ բոլորը բաց էին աշխատանքի ներկայացման հարցում, և այսօր նույնպես Մարսպետը նույնպես ցուցաբերեց այդ ազատությունը և թույլ տվեց մեզ, որպեսզի կարողանանք ազատ կերպով մեր հարցերը համայնքին վերաբերող խնդիրների, մեր ունեցած հարցերը նաև ներկայացնել։ Անկեղծ զրույցի ժամանակ ուսանողները նշեցին, որ մինչ Մարսպետարան մուտք գործել է և Մարսպետարանի ստորաբաժանումների գործառույթներին ծանոթանում, նա պատկերացում անգամ չեն ունեցել, բայց հեռանալուց վստահեցնում են, բավականին հարուստ գիտելիքներ են հավաքել պրակտիկայի ընթացքում և ուսումնական գործընթացին վերադառնում են նոր գիտելիքներով, անկեղծացան մարզի ղեկավարի հետ։ Մարսպետը ներկայացրեց Մարսպետարանի որպես պետական կառավարման համակարգի տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության ոլորտները, նա խոսեց նաև մարզի սոցիալ-տնտեսական զարգացման հեռանկարներից։ Շատ կարևորում եմ ուսանողների հետ հանդիպումները, այդ թվում նաև մեր դպրոցահասակ երեխաների հետ հանդիպումները, որովհետև փորձում ենք նաև իրենց կարծիքները, իրենց առաջարկությունները լսել, որը մեզ համար կարևոր է, հիմա շատ կարևոր փուլում ենք գտնվում, և երիտասարդության այդ հարցերի մասով կարևոր է, թե իրենք ինչ նախաձեռնություններ և առաջարկություններ ունեն։ Սա պարբերաբար բնույթ կրող հանդիպում է, բացի այդ առիթը օգտագործեցին, քանի որ մեր երեխաների մեծ մասը իրենց ուսումնական պրակտիկան անց են կացնում Լոռու Մարսպետարանում, փորձեցի նաև հասկանալ, թե պրակտիկայից արդյոք գոհ են և պրակտիկան իրենց ինչ որ բան տվել է, թե ոչ, սա ինձ համար նույնպես կարևոր է, և այս առումով երիտասարդների հետ հանդիպումը, քանի որ ուսումնական հաստատությունը ավարտելուց հետո նրանք մտնելու են կյանքի ավելի դժվարի մի փուլ, փորձում ենք նաև մեր փորձով հեշտացնել նրանց հաջորդ փուլերը կյանքի մտնել։ Ուսանողների բոլոր հարցերին պատասխանելուց հետո հանդիպումն ավարտվեց լուսանկարով մարզի գլխավոր կառույցում մարզի ղեկավարի հետ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Մաքուր շրջակա միջավայր ստեղծելու նպատակով բնապահպանական քննարկում է տեղի ունեցել Վանաձորի քաղաքապետարանում։ Ստեղծվել է քաղաքային խորհուրդ, որը առաջիկայում կզբաղվի Վանաձորի էկոլոգիական խնդիրների լուծմամբ։ Տեսանյութը Հերմինե Յավրյանից։ Վանաձոր քաղաքի բնապահպանական հիմնախնդիրներն ու դրանց ռիսկերի հարցը իրենց շուրջն էին համախմբել ոլորտի մարզային և քաղաքային իշխանությունների, հասարակական կազմակերպությունների, արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչներին, Շահագրգիռ Այլանձանց և կազմակերպությունների։ Շրջակա միջավայրի պահպանության տեղական գործողությունների պլանի մշակում Վանաձոր քաղաքի համար ծրագրի մեկնարկով Վանաձորում սկիզբ է դրվում էկոլոգիական խնդիրների վերհանման ու դրանց լուծման ուղղությամբ համալիր գործողությունների պլանավորման և իրականացման գործընթացին։ Ծրագիրն իրականացվում է Կովկասի տարածաշրջանային բնապահպանական հայաստանյան գրասենյակի կողմից Ամերիկայի դեսպանատան աջակցությամբ։ Ծրագիրը մեկնարկում է քաղաքում քաղաքային խորհրդով, որին կհաջորդեն դասընթացները, ապա կհետևի երկու փաստաթղթերի ստեղծումը, այն է իրավիճակի վերլուծության փաստաթուղթ և գործողությունների պլանի փաստաթուղթ, նաև ծրագիրը իրականացնի փորձածուսադրական բաղադրիչ քաղաքի դպրոցներից մեկում, որտեղ կհիմնվի այգի, ապա երեխաների հետ դասընթացներ, այս ամենը կավարտվի մրցույթի իրականացմամբ, որպեսզի տեսնենք, թե ով է քաղաքի ապագայի տերը, ով տիրապետում է բնապահպանական հիմնախնդիրներին ու նաև զինված է լուծման ուղիներով, լուծման խնդիրների վերացման ճանապարներով։ Նախաձեռնությանը հաջող ընթացք և արդյունավետ ավարտ մաղթեց քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Վերջինս քաջատեղի ակեր ծրագրին և ողջունեց Հայաստանում և հատկապես մեր քաղաքում շրջակա միջավայրի առողջացման ուղղված հերթական քայլերը։ Այս նախաձեռնությունը շատ հոգեկի ու մատավար մեր տարածաշրջանի համար, քանի որ Հայաստանը և այդ բոլորի վանաձորը գտնվում են բնապահպանական խոցելի սեկտորում, և այդ ուղղությամբ նման նախաձեռնությունները միշտ
իրենց արդյունքը տալիս են, որոնք այս ծրագրի շրջանակներում միտված են վերանելու հնապահպանական խնդիրները հանրության լայն զարգացումների, հասարակական կազմակերպությունների ու քաղաքացիական հասարակությանը նաև իրազեկելու միջոցով տեղյակ պահելով բնապահպանական խնդիրների, քանի որ հանրության իրազեկվածությունը նաև Ոլորտի մասնագետների ու ծրագրի փորձագետների զեկույցներից հետո հնչեցին հարց ու պատասխաններ։ Համաժողովի անդամները լրացրին Վանաձորում առաջնահերթ բնապահպանական խնդիրների վերանման ուղված հարցատերթ, ապա ներկաներից ձևավորվեց քաղաքային խորհուրդ։ Հանդիպման ընթացքում որոշվեց այն դպրոցը, որտեղ ծրագրի վերջնական փուլում կդասավանդվեն Վանաձորի բնապահպանական խնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի առաջարկությամբ որոշվեց ծրագրի փորձացուցադրական բաղադրիչում ներգրավել քաղաքի արևարձանային թաղամասերի դպրոցներից, մասնավորապես 28-րդ հիմնական դպրոցը, որը գտնվում է Տարոն թաղամասում։ Ծրագիրը Վանաձորում կտևի 9 ամիս, իսկ քաղաքային խորհուրդը հանդիպումներ կունենա ամիսը մի քանի անգամ։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Թողարկման այս հատվածում մարզական մեկ լուր։ Ամփոփվել է ռազմամարզական խաղերի մարզային փուլը։ Մանրամասները ներկայացվող ռեպորտաժում։ Հրաձգություն, ինքնաձիգի քանդում, ձգումներ պտտածողից, նռնակի նետում, վազք 1000 մետր։ Այս մարզաձևերով Վանաձորի մարզադաշտում կայացավ նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդների ռազմամարզական խաղերի լոռու մարզային փուլը, որին մասնակցեցին տարածաշրջանային փուլում հաղթած 10 դպրոցներից երեխան։ Միավորների ընդհանուր հաշվարկում լոռու մարզային փուլի հաղթող դարձավ Լեռնապատի միջնակարգ դպրոցի հավաքական թիմը, երկրորդ տեղը Սպիտակի 8-րդ միջնակարգ դպրոցն է, երրորդում Վանաձորի թիվ 11 ավագ դպրոցը հայտնվել, որը իրավունք ստացավ մասնակցելու նոյեմբերի 1-ից 4-ը Երևանում կանալի հանրապետական եզրափակիչ փուլին։ Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։